Բարի քեզ գիշեր Զորուր ջան։ Առանձնապես բան չկասելու մենակ մի հատ թեմա կա, որը շատ մտահոգիչ է ու ասես լարված է պահ այսօր ամբողջ օրենձի, հարցը վերաբերվում է ուրեմն էլի Վահանյան իշխանի դատավարության հարցին։ Ուրեմն իշխան հասկանում եմ Վճռաբեկ դատարանը չի պատրաստվում կամ չգիտեմ շատ ա ոնց որ մի քիչ ձգձգում վերաքնիչի Վճռաբեկանելու հարցը ուրեմն Վճռաբեկ դատարանը դեդ Վահանյան իշխանի գործը լսում ա թե լսվում ա թե պամամու լսվում ա հիմա ներկայացությամբ ուրեմն ուզում եմ ես ուղերձը դիմեմ Վճռաբեկ դատարանի դատավորներին, արգելի դատավորներին։ Այս պահին դուք լսում եք մի մարդու գործ, նայում եք, որը այդ գործի մեջի նյութերը չգիտեմ, չեմ ծանոթացել, բայց անձամբ ես բազմաթիվ զինվորների հետ, բազմաթիվ սպաների հետ խոսել ենք, զրուցել ենք, անգամ ես նոր եկացած գերի երեխեքի հետ ենք զրուցել կոնկրետ այդ մարդու պահով։ Այդ մարդը մարդասպան է, այդ մարդը դիքը երեխեքի զովելու պատճառը, դիքը երեխեքի անհետ կորելու պատճառը։ Ես ձեզ հորդորում եմ, խնդրում եմ, շատ արագ իրահարցը լուծեք, վերաքնիչ հետ շատ սխալ ընդունած Վճիրը բեկանեք, որ այդ մարդը ստանա իր արգանի պարտիժը, մենք կոնկրետ ծնողներս, առավել ևս են ծնողները, ովքեր որ կապ ունեն Ջաբրայելի Զորամասի 5-րդ գումարտակի հետ, որոնք շատ լավ գիտեն, որ որ օրվանից ով է, ոնց է ստանձնել գումարտակի հրամանատարի պաշտոնը, այսինքն դա հենց եղել է այդ տականքը, ովքեր շատ երեխեք այսօր հուղարկավորված են կոնկրետ այդ գումարտակից, շատ երեխեք կան անհետ կորած են, եթե մեր հարգարժան դատավորները չգիտեմ, թե ինչ-որ մեկի ազդեցության տակ, թե ինչ-որ ճնշումների տակ, թե չգիտեմ, չեմ ուզում ինչ-որ նախապես ինչ-որ բան, բայց ինչ-որ, եթե այն որոշումը չկայացնեն, որը որ իրենք պետք է կայացնեն, մենք սրանից հետո ամեն զինվորի մարմինը, որ հերացուց վերցնում ենք, որ տանում ենք իրաստուն, մենք կբերենք Վճռաբեկի դեմը, կդնենք նոր կտանենք, որ դուք էլ տեսնաք ինչ է կարը։ Այդ մարդու հարցով եղեք շատ ուշադիր։ Ծնողներին խնդրում եմ, ով որ կարա, վաղը առավոտը ժամը 10-ին, արեք հերացի մորգի մոտ, մենք հավաքվենք, հասկանանք, մենք պետք է հետևողական լինենք այս հարցին, պետք է անընդհատ կոնտրոլը պահենք, Ժողովուրդ ջան, որ հանգարցակի միամիտ մենը, որ ասում է Էշիական ջում քնած չմնանք, էլ վերջում մնանք, հոպ, բարև ձեզ։ Այսինքն առավել ևս նման մարդկանց հարցերին լինենք շատ ուշադիր, որ հանգարց առանց մեր իմանալու ինչ-որ մի սխալ բան չանեն ու ծնողներին ևս մի հատ հերթական ուտար չհասցնեն։ Դրա համար ծնողներ, ովքեր որ հատկապես Վահանյան իշխանի սենց ասած տուժածն են, քաշվածն են, առավոտը ժամը 10-ին արեք հերացու մորգի մոտ, այնտեղ կորոշենք օբշի ընդհանուր։ Մենակ ես ոչ մի բան չեմ որոշում, իրար հետ ենք սահովի որոշում, արեք էթենք հասկանանք, դրանք ինչ ենք անում, հավաքվենք, խելքի տանք, ուր ա պետ գնալ, ում ա պետ դիմել, ինչ ա պետ անել, իրար հետ հավաքվենք, որոշենք, շարժվենք հետագա քայլերով։
Առավոտը ժամը 10-ին արեցավը տանեմ, հերացի մորմի մոտ։ Ատավորներն են նորից անգամրում, այդ գործը եթե դուք նաև մեկենցի մկնարկման պուլումա, իմացեք միատ ոչ թե մարդ, այլ միատ տականքա։ Դրան դաժեն 15 տարի էլ որ տակ, իտի չերեսչուր քիչ պատիժը, չերեսչուր քիչ պատիժը։ Մեղավորները պետք է պատժվեն, անկախ նրանից, ինչ ուզում ա, ոնց ուզում ա լինի։ Այն մարդը, ով որ ասել եմ, ինչ որ մի ձև մեղավորություն ունես ամեն ինչ մեջ, ինքը պետք է իր պատիժը կրի։ Եթե դատավորները ճիշտ որոշում չանեն, ինչ որ կողմնապահություն անեն, չգիտեմ, ինչ որ տավով ազդեցության տակ ընկնեն, դա մեզի ոչ մի բան չի ասում։ Միևնույն է, Աստված ասում դատաստանից չեմ փախնի, դե Աստված էլ ասել եմ, չէ՞ ձեզ ոնց ա պատժում, դաժան և խիստ։ Չէ, ես ասեմ, այն երեխեքի հետ, որ ես նկարվել եմ, Ժողովուրդ ջան, էդի մեկ երիկնա, մեկը Նարեկնա, այն մյուս երիկի հետ էլ եմ նկարվել, պրոստե ուրիշի հեռախոսով, էդի իմ երեխեն չկա, իմ աղբոր երեխեն չկա մեջները, չէ, թե չէ մարդիկ գիտեն նկարվել եմ իմ Սաքոս այգը, չէ, Սաքոս չկա, Սաքոս չի եկել, Սաքոս հետո կգա, ու մնացած երեխեքն են, հույսով ապրենք, որ սաղն էլ մի օր կգան տուն, բոլորն է կգան, հույսով ապրենք մենակ, բայց համել չթուլցնենք ստեի թեմաները, հենց մի քիչ թուլցնում ենք, այդակ խրտնում են ասպեն, հոպ թուլցերին, չէ, պտի չթուլցնենք, կաղավաքվենք ժամը 10-ին կխոսանք, համեր տեղում էլ ուրիշ բաներ կա ասելու, սենց էֆիրով չեմ ասի, կաղավաքվեք սաղովի կնստենք, որոշենք ու շարժվենք դարշը, առավոտ 10-ին արեք հերացի մորգի մոտ, բարի շեր բոլորի ջողջանք։